Կորյուն փողոցի եւ Մաշտոցի Պողոտայի խաչմերուկում Պոնչիկանոցի հարևանությամբ գտնվող Հրդեհի բաժին դարձած 14 սեփական տների բնակիչները դեռ սպասում են։ 9 ընտանիք վարձով է բնակվում քաղաքապետարանի հատկացրած գումարներով, այն կբավականացնի մինչև օգոստոս ամիսը։ Թե դրանից հետո իրենց ճակատագիրն ինչ կլինի, բնակիչները չեն պատկերացնում։ Միայն տեսնում են, որ իրենց վառված տները ճիշտ նույն վիճակում են, ինչպես 2010 թվականի նոյեմբերին բռնկված Հրդեհից հետո։ Այստեղ ոչ մի շինարարական աշխատանք չի իրականացվում։ Կառավարությունից ոչ մեկը չի գալիս, մեր հետ նստի մի հատ խոսա, վերջը ասում ես, մարդիկ մարդ են, երեխեք կան տանը, անչափահաս երեխեք կան, վերջը ահավոր վիճակը։ Բնակիչների խոսքերով քաղաքապետարանը տարածքի համար մրցույթ է հայտարարել, սակայն նրանք հավաստում են, որ ոչ մի գործարարի այն չի հետաքրքրի, քանի որ ընդհանուր մակերեսով 7200 քառակուսի մետր տարածքը ոչ թե բազմաբնակարան շենքերի համար է նախատեսված, այլ կանաչապատման ու մեկ հարկանի ավտոտնակների։ Ու գրածած ժողովրդին ապահովել կենտրոն համայնքում բնակարաններով։ Հիմա ես տենդեր շահողն եմ ընդունենք, հա։ Ես գալիս եմ, ստեղ հիմա էս 42 ընտանիք է։ Այդ 3800 քառակուսի մետր ես այդ մարդկանց ուրեմն բնակարանով ապահովում եմ, բայց իմ քյարը որն է, ես գամստե կանաչապատեմ։ Բոլոր այն բնակիչները, որոնց տները վերանորոգելու շատ թե քիչ հնարավորություն կար, չսպասելով պետական խոստացված աջակցությանը, սեփական ուժերով էին վերականգնել տները։ Ինձ էլ ասեցին, դուք արեք, ինչքան կարողում եք, արեք, մենք հետո կհատուցենք, 480,000 ծախսել եմ, ոչ մի հատուցում չկա։ Բնակիչները իրենց խնդրին միայն մեկ լուծում են տեսնում։ Թողում ես ինչ-որ գումարային ֆինանսական փոխհատուցում անեն, մենք դնենք մեր տները սարքենք։ Նելի Լազարյան, IPF։